Արդյոք մենք կվերադառնանք մի օր։ Ես չեմ կարծում, ես վստահ եմ։ Տրամայ գորիսում նստած սպասում։ Թե չէ հիմա որտեղ ուզենայի կլինի։ Երևանում ծնված, բայց արմատներով արցախցի Արթուր Պողոսյանը հայրենի Արցախ էր վերադարձել 2016 թվականի աշնանը։ Որոշել էր ապրել իր պապերի ծննդավայրում, ասում է, չէի կարող նստել Երևանում եւ Արցախ գոռալ։ Բոլա փախնեն, բոլա։ Ես հասկանում ինչ վիճակ է ժողովրդի մոտ։ Իրանց բարոյական արժեքները վեր գտնեն, հասկանան ինչա ազգը բաբշե։ Ինչա իրա հողը են, որ իրան տարիներով սնելա, հիմա ինքը թողել գնումա։ Գնումա չգիտե որտեղ, ապահով տեղ, Հայաստանում ապահով տեղ չկա, որտեղ ուզում ես գնա։ Ապահով տեղ ընդհանրապես աշխարհի տեղ չկա։ Արցախի տեղահանությունն ու Գորիս հասնելը հեշտ չի անցել Պողոսյանի համար։ Նա ասկերանում երեխաներ է կրթել, վերջին պատերազմի ժամանակ էլ ադրբեջանական ագրեսիայի պատճառով իր աշակերտն է զոհվել։ Անցակետում ոչնդոտներ եղել է։ Դաժե ես ադրբեջանցում ես ագրեսիվ հայացքով նայեցի, ինքի հետ դեմք փոխեց, դեմք են կոնտարավ։ Գիտեմ, թե մարդիկ խեն այդքան վախը կլինի, բայց թե այդ խեն այդքան վախեցած պարզ չի։ Դե ինչ-որ տարբերակներ կան, բայց վախը շատ ահավոր է եղել մարդկանց մեջ։ Դե երևի ես այն չեմ տեսել, ինչ-որ իրանք են տեսել այդքան կռիվները։ Միգուցե իրանք գայլի աչքեր ավելի շատ են տեսել, քան ես։ Գորիսում իրենց հանդեպ վերաբերմունքի մասին հիացմունքով է խոսում։ Արտակարգ ընդունելություն, արտակարգ անձնակազմ։ Դա այն պատճառով չեմ ասում, որ ես ստեղ եմ։ Ես միշտ եմ անկեղծ, եթե վատը վատն եմ ասում, լավը լավն եմ ասում։ Իրոք շատ լավ ընդունելություն է, թե պետ դա նորմալ է, լավ, որովհետև Գորիս, Արցախ համարյա նույն մենտալիտետ ունեն, լեզուն նմանա, իրանք էլ տեսել են։ Իրանցած դժվար ճանապարհն ու հայրենիքի կորուստի փաստը մտքից հանելու նպատակով որոշել էր նկարել։ Ասում է, մտքերը ցրելու լավագույն տարբերակն է։ Իր հետ Արցախից Գորիս տեղափոխվել է նաև Գայլուկը։ Ողջ ճանապարհին Գայլուկն իր տիրոջը միայնակ չի թողել, ոտքով երկար ճանապարհ են անցել միասին ու ի վերջո Սյունիքում են։ Հյուրանոցում Գայլուկին սիրել են, բնակիչների հետ հավասար սնունդ է ստանում։ Արցախ վերադառնալու միտքը Պողոսյանը գլխից չի հանում, օր ու գիշեր այդ հավատով է ապրում, պնդում է, պետք էր գնահատել ունեցածը։ Սեդամակարյան, Էդիկ Մոլաքյան, ABC Media.